Փորձի հետ կապ ունի։ Փաշինյանը բոլոր քպականներին հրավիրել համալիր հանդիպման վաղը։ Եվ նաև քպականներին։ Ենթադրում եմ վաղը պարզ կլինի։ Առաջարկում եմ, հա, ես ներկա եմ լինելու, առաջարկում եմ, այո, կա առիթ, վաղը կիմանանք այդ մասին։ Բայց գաղտնի պահվում Չեմ կարծում, բայց ճիշտ եմ համարում, որ վաղը հնչեցվի։ Ասվել է, որ մենայն մեռածները կարող են չգան, բոլորը մեկ մարդուկս պետք է ներկա լինեն։ Ինչ կարևորություն այդքան Մեկնաբանություն չունի։ Այսինքն բոլոր ծառայությունները լինելու են համապետական աշխատողների հետ կապ ունի, սա թե ինչ է, նախընտրական հավաք է, ինչ է լինելու։ Վաղը հստակ այդ մասին հայտարարություն կլինի։ Բաց հանդիպում է լինելու, պարոն Հայրապետյան, մենք կարող ենք գալ լուսով։ Չեմ, տեխնիկական հարցերին չեմ տիրապետում, ենթադրում եմ նպատակահարմար կլինի վարչապետի աշխատակազմին այդ